Սևան դիմակայությունը Սևանի ֆուտբոլիստները մրցավարի կողմից ավելացրած ժամանակում տական աշխատանքներն են կատարում եւ հիմա եկեք ներկայացնեմ մրցող թիմերի կազմերը, սկսում եմ հյուրերից Փյունիկ դարպասում Գյունային հարվածը։ Օխանցում, վտանգավորը եւ գոլ։ Բացում է խաղի հաշիվը Փյունիկի ֆուտբոլիստները, իսկ Արարատ Արմենիան այսպիսի զարգացման չէր սպասում։ Հիմա տեսնենք, թե ինչ եղավ դարպասային հրապարակում, կարծես թե աննշան հպում կատարեց Փյունիկի ֆուտբոլիստը եւ դրանից հետո Վալերիո Վիմերկատին չկարողացավ փրկել։ Շեչերովիչի փոխանցումը ցածրից հարմար բարձրությամբ։ Ով էր գոլի հեղինակը։ Կարծես թե Խոսե Էնրիկե Կարաբայոն։ Խորամանկ կերպով տեսնում եք դուրս եկավ Յուսուֆ Օտուբանջոյի հսկողությունից եւ կարողացավ ուղղակի աննշան հպումով շեղել գնդակը դեպի դարպասը։ Արմենիան Մայլսոն Լիմա տեղափոխում է Աչիեզեր, մասնակցում է գրոհին։ Արատի խաղացողը եւ անկյունային է լինելու։ Նիկիտա Բարանովը գնդակը հանեց դաշտի սահմաններից։ 5-րդ անկյունայինը դեռ քանակը եւ հիմա արդեն Արարատ Արմենիան ստիպված է ավելի բաց, ավելի հարձակողական ֆուտբոլ ցուցադրել, իսկ Փյունիկի համար հակագրողներով ֆուտբոլը դա ուղղակի օդի եւ ջրի նշանակություն ունի։ Վտանգավոր է, Բուշնևը հեռացնում է, Ալեմո եւ բարձր է հարվածում։ Չի լինելու այս անգամ անկյունային հարված եւ ազատ հարված դարպասից։ Տեսնում եք Հովանես Հարությունյանը եթե չխանգարեր եւ հրաշալի չկատարեր իր բուն պարտականությունները կենտրոնական կիսապաշտպանի գոտում հաշի պարակում Ֆիրմինուն է տուգանային հրապարակում։ Փոխանցում, հարված, տոկոսանոց վտանգավոր հարված որպես այդպիսին չեն ունեցել, վտանգավոր է, հեռացնում են, եւս մեկ հարված եւ Բուչնևը 7-րդ անկյունայինն է տալիս Արարատ Արմենիային։ Այս հարված այդքան էլ բարդ չէր, բայց քանի որ գնդակը կարծես թե վերջին պահին դուրս եկավ պաշտպանների թիկունքից դեպի դաշտի կենտրոն, որտեղ Յուսուֆ Օտուբանջոյին չի հասնում գնդակը։ Որոշ դրվագներում նկատում ենք, որ Նիկիտա Բարանովը անհատական հսկողություն է սահմանում Արարատ Արմենիայի հարձակվողների նկատմամբ եւ այդ հսկողությունից դեռ հարձակվողները չեն կարողանում դուրս գալ։ Տեսնում եք ակնապատկերով Էրիկ Վարդանյանի հերրահար չափազանց անհաջող հարվածը դեղին քարտ է ցույց տալու։ Երկար փոխանցում առաջ, հաղթեցին երկրորդ հարկում։ Հալեց գնդակը, Փյունիկի ֆուտբոլիստը հարվածում է եւ պարզապես ներեց։ Սա ժլատություն էր։ Ես այլ մեկնաբանություն ուղղակի դժվարանում եմ տալ։ Այո, անկյունային է վաստակում Խոսե Էնրիկե Կարաբայոն, բայց նկատեք Ուգու Ֆիրմինու, Վանեսյանը, Վեյմար Անգուլոն։ Օխանցում բարձից, Բուշնևը անվստահ է խաղում։ Մեկնարկում է երկրորդ խաղակեսը եւ հիմա շատ արագ ձեզ ներկայացնեմ մրցող թիմերի կազմեր, ավելի ճիշտ հիշեցնեմ, քանի որ առաջին կեսում արդեն ֆուտբոլիստների հետ ծանոթացել ենք։ Եվ այսպես Արարատ Արմենիա դարպասում համար 77 Վալերիո Վիմերկատի։ Պաշտպանություն վատ փոխանցում ստացվեց Ֆուրջել Նարսինգի կողմից։ Երկու ֆուտբոլիստների մեջ տուգանային հրապարակում է Նարսինգը։ Փոխանցումը բարձրից եւ վրիպում են, չնայած այստեղ անկյունային հարված է։ Մուսալով կարողացավ անցկացնել գնդակը։ Ֆիրմինու դեպի կենտրոն, Վարդանյան։ Արագ է պետք մտածել։ Ձախ Ժունինյո։ Վտանգավոր է հարված 2-0 Հովանես Հարությունյան։ Հովանես Հարությունյանն է գոլի հեղինակը։ Բայց այստեղ Արարատ Արմենիայի կենտրոնական պաշտպանները միանշանակ իրենց բարձրության վրա չգտնվեցին։ Ինչ որտեղ բախտը ժպտաց նաև Հովանես Հարությունյանին։ Հիմա սպասենք ակնապատկերին անդրադարձից հետո ապա կողմնորոշվեց Վալերիո Վիմերկատին եւ գնդակը հայտնվում է դարպասում։ Արդեն պարկել էր դարպասապահը Վակուլենկոից։ Սերգեյ Վակուլենկոից է գնդակը անցնում, հետո դիպավ նաև, եթե ճիշտ հասկացա, Վիմերկատին եւ Արարատ Արմենիան պարտվում է երկու գնդակի տարբերությամբ։ Այո, ոտքին դիպավ Վիմերկատի, իսկ Վիմերկատին այսպես չէր կարող փրկել համար։ Եվ այս բոլորի համադրությամբ Փյունիկը ուղղակի
մարզչական պայքարով եւս հաղթում է։ Նարսինգ Ալվին Թերա դեպի ձախ են ուղարկել, փոխանցում արված եւ վերցնում է գնդակը Ստանիսլավ Բուչնևը։ Տեսնում ենք կրկնապատկերը, միայնակ Վակուլենկոն չէր կարող պայքարել Փյունիկի մի քանի ֆուտբոլիստների շրջափակման մեջ։ Կերկին Մուսալով խապս է տալիս, անցավ մեկ ֆուտբոլիստի, երկրորդին եւս կտրեցին։ Կարաբայո, Ֆիրմինո, Ժունինյո եւ անկյունային է լինելու։ Ու եթե այսպես շարունակի խաղալ Արարատ Արմենիան պաշտպանությունում, առաջին խաղակեսում ցուցադրած ֆուտբոլից ավելի վատ արդյունք է սեփական կիսադաշտում, Տուգանային հրապարակի հարևանությամբ փորձում էին կարճ տարածության վրա փոխանցումներ կատարել։ Հիմա գրովում է Արարատ Արմենիան բարձր հարվածում։ Ալեմաոն էր փորձում առաջին խաղ հեռանում է Բրունո Նասիմենտոն, Փյունիկը մնում է 10 ֆուտբոլ։ Տանգավոր է Էզա եւ փակում է պաշտպանը։ Շարունակի գրոհել Արարատ Արմենիան։ Սանոգո փորձում է հարմարեցնել գնդակը վերևից դեպի Տուգանային հրապարակ։ Ալեմաո Խանցում Տուգանային հրապարակ։ Չի ստացվում խաղը, երես է թեքել նաեւ բախտը։ Դարպասաձողը փրկեց եւ ինչու՞ չէ նաեւ Հովանես Հարությունյանին։ Վտանգավոր է։ Հարվածել է պետք։ Հարվածը կար, բայց Բուչնևը արդեն ուղակի ծնկել էր այդ անկյունում եւ կարողացավ փակել գնդակը։ Էզան երկար մշակեց, ավելի վաղ պետք էր հարնալ։ Սանոգո Խանցում Տուգանային հրապարակ, Բուչնևը հեռացնում է։ Շաղոյան Միթե անկյունային։ Այո, անկյունային հարված է լինելու։ Առաջացնում Սանոգո Էրվիցարված եւ բրավո Բուչնև։ Այսօր Բուչնևը Արարատ Արմենիայի բոլոր առաջադրած խնդիրների պատասխաններն ունի։ Հրաշալի ցածկ է կատարում Հայաստանի ազգային հավաքականի դարպասապահը եւ հեռացնում գնդակը։ Կրկին հարվածում են եւ այս անգամ արդեն բարձր Օտուբանջան ոտնաթաթի դրսի մասով Լուկա Մոդրիչի ոճով էր փորձում գրավել դարպասը, այս հարվածների տիրապետում է վերջին այս 20 րոպեների ընթացքում Բուենոյի անցած ճանապարհը խաղադաշտում երևի թե նկատելի է։ Վտանգավոր է, գոլ 3-1, 2-1։ Կրճատում են հաշվի տարբերությունը։ Արարատ Արմենիայի ֆուտբոլիստները Արժանին պետք է մատուցել այս թիմին, որը պայքարեց, որը չկտրվեց եւ կարողացավ գոնե կրճատել հաշվի տարբերությունը։ Եվ հազվադեպ սխալներից մեկը Նիկիտա Բարանովի։ Տեսնում ենք կրկնապատկերը ընկնելով վերջին պահին անցկացնում է գնդակը։ Մայլսոն Լիման, եթե ճիշտ նկատեցի Մայլսոնը։ Հիմա հեռացնում է գնդակը 8-րդ րոպեն է ընթանում։ Փոխանցում Տուգանային հրապարակ, հարված եւ Բուչնև։ Վերջ ավարտված է հանդիպումը, շնորհավոր ենք Փյունիկի երկրպագուներին հրաշալի խաղի համար։ Այս գրոյի կրկնապատկերը այդքան էլ էական չէ, քանի որ